Բարև ձեզ, Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Փլոն, պետք արտուղարությունն Ալիևին կոչ է արել դադարեցնել Լաչինի Միջանցքի Աբորինի շրջափակումը, սակայն հիասթափեցնող է, որ հրապարակայնորեն բացառել են Ադրբեջանի դեմ պատժամիջոցները։ Մեքսիկական թմրակարտելը ամերիկացիների առևանգման համար 5 ավազակների հանձնել են իրավապահներին և ներողություն խնդրել։ BBC-ին անդրադարձել է հայ ռազմագերիների խնդրին, հայ գերիներն Ադրբեջանում, ահաբեկիչներ, պատանդներ թե սակարկությունների առարկա։ Հայաստանը բոյկոտում է հրաժարվելով ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի իր պաշտոնից։ Սյունիքի մարզում ավտոբուսը գլորվել է գետը, վթարի հետևանքով 1 զոհ և 23 տուժած կա։ Զապորոժիայի ատոմային էլեկտրակայանում ստեղծվել է ծայրահեղ վտանգավոր իրավիճակ։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու ջանքերը միշտ են եղել և մնում են հրատապ Միացյալ Նահանգների համար, քանի որ սա նրբանկատ իրավիճակ է։ Այդ մասին ասել է Պետդեպարտամենտի խոսնակ Նեդ Փրայսը ամենօրյա ճեպազրույցում պատասխանելով հարցին, թե մեծացրել է արդյոք Վաշինգտոնի համար այդ ջանքերի հրատապությունը ամերիկյան հետախուզության նախորդային արված հայտարարությունը։ Հիշեցնենք, ամերիկյան հետախուզությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև լարվածություն է կանխատեսում խաղաղության պայմանագրի բացակայության պայմաններում։ Դա մի իրավիճակ է, որը չափազանց հակված է դեպի բռնությունը, ինչը մենք տեսանք վերջին օրերին Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում, և դա մի երկարատև հակամարտություն է, որ Միացյալ Նահանգները կցանկանար անել ամենը, ինչ կարող է դրա լուծման աջակցելու համար, շարունակել է Պետդեպի խոսնակը։ Փրայսը նշել է, թե Ամերիկան կշարունակի երկկողմանի աշխատանքը Հայաստանի և Ադրբեջանի հետ, աջակցելով երկխոսության և դիվանագիտության նրանց ջանքերին։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ կոնգրեսական Ֆրենկ Փլոնը քննադատել է երկրի պետքարտուղարության դիրքորոշումը Ադրբեջանի պատժամիջոցների նկատմամբ։ Պետքարտուղարությունը Ալիևին իրավացիորեն կոչ է արել դադարեցնել Լաչինի Միջանցքի Աբորինի շրջափակումը, սակայն հիասթափեցնող է, որ նրանք հրապարակայնորեն բացառել են Ադրբեջանի դեմ պատժամիջոցները։ Բոլոր տարբերակները պետք է մնան սեղանին այնքան ժամանակ, քանի դեռ Ալիևը չի դադարեցրել իր չարաշահումները և չի հետևել միջազգային իրավունքին, գրել է Փլոնը։ Օրեր առաջ էլ նա կոչ էր արել ներկայացուցիչների պալատին 100 միլիոն դոլար հատկացնել Հայաստանին, 50 միլիոն դոլար էլ Արցախին։ Նախագահ Ջո Բայդենը իր նախորդին Դոնալդ Թրամփին անվանել է ապագա նախագահ։ Գուցե դուք հիշում եք, որ երբ ես մրցակցում էի պաշտոնի համար, ես պայքարում էի նախկին և գուցե ապագա նախագահի դեմ, ասել է Բայդենը, ներկայացնելով բյուջեի իր առաջարկությունները Ֆիլադելֆիայի միջոցառման ժամանակ։ Աստված ջանի, խաչակնքել է Բայդենը։ Հիշեցնենք, նա երեկ ներկայացրել է 2024 թվականի պետական ծախսերի պլանը 6.8 տրիլիոն դոլարի չափով, պլանով տասնյակ նոր քաղաքական նախաձեռնությունների և կորպորացիաների ու հարուստ մարդկանց համար հարկերը բարձրացնելու կոչ է արվում, սակայն հանրապետականները անմիջապես հայտարարել են, որ այդ պլանը կոնգրեսի հավանությանը արժանանալու շանս չունի։ Ամերիկայում աշխատատեղերն աճել են։ Փետրվարին ամերիկյան տնտեսությունում զգալի ավելացել է նոր աշխատատեղերը, ինչը հավանաբար ապահովել է Դաշնային պահուստային համակարգի կողմից տոկոսադրույքների ավելացման երկարաձգումը, թեև աշխատավարձերի աճը դանդաղեցման ազդակներ են ցուցադրում։ Աշխատանքի նախարարության հրապարակած զեկույցի համաձայն, ոչ գյուղատնտեսական ոլորտում նոր աշխատատեղերի թիվն անցած ամիս աճել է 311,000-ով, հունվարի տվյալները վերանայվել են նվազեցման ուղղությամբ և կազմել են 504,000, նախապես հայտարարված 517,000-ի փոխարեն։ Reuters գործակալության հարցված վերլուծաբանները կանխատեսում էին աճ 205,000-ով։ Ըստ փորձագետների, տնտեսությունն ամսական առնվազն 100,000 նոր աշխատատեղ պիտի ստեղծի, որպեսզի հետ չմնա աշխատունակ բնակչության աճից։ Փետրվարին նոր աշխատատեղերի աճի այս ծավալը վկայում է, որ հունվարյան շեշտակի աճը բնավել պատահականություն չի եղել։ Նոր աշխատատեղերի աճին նպաստել են մի շարք գործոններ, այդ թվում տաք եղանակ, վերահսկիչ տվյալների ամենամյա վերնայումները, սեզոնային կորեկտացիայի բարձր ցուցանիշները։ Հունվարին սպառողական ծախսերի զգալի աճը ևս բացատրվում էր սեզոնային գործոններով։ Փետրվարին միջին աշխատավարձն աճել է 0.2%-ով,
հունվարի 0.3% դիմաց։ Տարեկան կտրվածքով աշխատավարձերն աճել են 4.6%-ով։ Եկող շաբաթ Դաշնային պահուստային համակարգի բաց գործառույթների հանձնաժողովը նիստ է գումարել, ըստ ամենայնի, ստիպված կլինի ավելի բարձրացնել տոկոսադրույքները, քան ավելի վաղ կանխատեսվում էր։ Մեծ հավանականությամբ տոկոսադրույքները կավելացվեն 50 բազիսային կետով։ Գրեթե զրոյական կետից այն այժմ հասել է 4.50-4.75% միջակայք։ Չափազանց բարձր են մնում ազատ աշխատատեղերի ցուցանիշները։ Ամեն գործազուրկի 1.9% աշխատավայր կա, որը թափուր է, բայց շատերը կորոնավիրուսի համավարակից հետո չեն ցանկանում գնալ և աշխատել։ Փոքրինչ աճել է գործազրկության մակարդակը, հունվարի 3.4-ից հասնելով 3.6%-ի։ Կոնգրեսի երկու պալատների երկուսակցական հանձնաժողովներն առաջարկում են Միացյալ Նահանգների տարածքում ընդհանրապես արգելել թիկթակ չինական սոցիալական ցանցը։ Ներկայացուցիչների պալատի հանձնաժողովը առաջարկն արել էր անցած շաբաթ, իսկ նախորդին նման առաջարկ արել է նաև Սենատը։ Ավելի վաղ Սպիտակ տունը արգելել էր թիկթակի օգտագործումը դաշնային ծառայողների կողմից։ Կանոնները վերաբերում էին միայն աշխատանքային սարքավորումներին, սակայն դաշնային կառավարությունը կարծում է, թե չինական սոցցանցի վտանգը չափազանց մեծ է բոլոր ամերիկացիների համար, ուստի հարկավոր է ամբողջությամբ արգելել այն երկրի տարածքում։ Առաջիկայում Կոնգրեսի երկու պալատները լայն քննարկում են սկսելու այդ հարցով։ Նախագահ Ջո Բայդենը արտակարգ դրության ռեժիմ է սահմանել Կալիֆոռնիայի 13 քաունթիների համար մոլեգնող փոթորկի պատճառով։ Նահանգապետ Գևին Նյուսըմ ավելի վաղ էր ռեժիմը սահմանել քաունթիների, այդ թվում Սան Բերնարդինոյի և Լոս Անջելեսի համար, իսկ նախագահի հրճակումից հետո դաշնային միջոցներ են ծախսելու փոթորկի և ձնաբքերի հետևանքները մեղմելու համար։ Իրավիճակը հատկապես բարդ է բարձր լեռնային Սան Բերնարդինոյում, որտեղ փոթորիկը 12 մարդու կյանք է խլել։ Բեքերսֆիլդում հորդառատ անձրևի հետևանքով Քերն գետը արագորեն բարձրացել է։ Տեսանյութում երևում է, թե ինչպես է գետի վերգետնի անցման մոտ հեղեղում տարածքը։ Բնակիչներին հորդորում են հեռու մնալ հոսող ջրերից։ Քերնի շրջանի գլխավոր վարչական տնօրեն Ռայան Ալսապը 17 Նյուզի հետ զրույցում հաստատել է, որ Քերն գետը 17 ֆուտ բարձրացել է։ Քերնվլի տարածքի շրջանների համար տարհանման հրաման է տրվել, զոհերի և վիրավորների մասին տեղեկություններ չկան։ Մեքսիկական թմրակարտելը ամերիկացիների առևանգման համար 5 ավազակների հանձնել է իրավապահներին և ներողություն խնդրել։ Մեքսիկական թմրակարտելը, որ պնդում է, թե իր անդամներն են կանգնած 4 ամերիկացիների հանդուգն առևանգման ետևում, 5 ավազակների հանձնել է իրավապահներին և գրություն թողել։ Սոցիալական ցանցերում տարածված լուսանկարներում 5 տղամարդկանց նկարներ են, նրանց կապկպված թողել են Մայթեզրին փիքափի մոտ, որի ապակուն էլ նամակն է եղել։ Մեքսիկական լրագրողները նամակի կրկնօրինակը ստացել են Տամաուլի պաս նահանգի իրավապահներից։ Հիշեցնենք, առևանգված 4 ամերիկացիներից 2-ին գնդակահարել էին մարտի 3-ին, ևս մեկը վիրավորվել էր։ Խումբը Մետամորոս քաղաք էր մեկնել պլաստիկ վիրահատության համար և Մեքսիկա հասնելուն պես անհետացել էր։ Իշխանությունների տվյալներով թմրակարտելը նրանց շփոթել էր Մաքսանենգերի հետ և առևանգել, նախապես գնդակոծելով նրանց մեքենան։ Նոր նամակում թմրակարտելի Սկորպիան խմբավորումը ներողություն է խնդրել Մետամորոսի բնակիչներից, պատահական մի կնոջ սպանության համար և 4 ամերիկացիների ընտանիքներից։ Մենք որոշել ենք հանձնել այն անձանց, որոնք անմիջականորեն մեղսակից են ողբերգական դեպքի համար, պատասխանատու են կատարվածի համար իրենց սեփական որոշումներով և անկարգապահությամբ, ասված է նամակում։ Տամաուլի պաս նահանգի պաշտոնական ներկայացուցիչները տեղեկությունը չեն հաստատել, սակայն թե մեքսիկական, թե ամերիկան առաջատար լրատվամիջոցները հստակում են տեղեկությունը։ Ամերիկացիներ Զինդել, Բրաունն ու Շայիթ Վուդարդը սպանվել էին մեքսիկական ավազակների կողմից, Էրիկ Ուիլյամսը հրազենային վնասվածքեր ստացել ոտքից, իսկ Լթեվիա Մագին չի տուժել։ Խումբը Մետամորոս էր ուղևորվել Մգիի վիրահատության համար։ Կենթանի մնացածներն արդեն վերադարձել են նահանգներ, իսկ Վուդարդի և Բրաունի աճյունները կվերադարձնեն փորձաքննությունից հետո։ Ուիլյամսի եղբայր Ջերի Ուոլեսը հայտնել է, թե ուրախ են, որ իրենց եղբայրը կենթանի է մնացել, սակայն թմրակարտելի ներողությունը չեն ընդունում։ «Դա ոչինչ չի փոխի այն տառապանքներում, որոնց միջով մենք անցել ենք», ասել է նա, կոչանելով Միացյալ Նահանգների և Մեքսիկայի իշխանություններին ավելի կոշտ պայքարել թմրակարտելների բռնությունների հետ։
Ոստիկանությունը ձերբակալել է կասկածյալին, որը մեղադրվում է 1997 թվականին Thousand Oaks Western Financial Bank-ի կողոպուտի և գանձապահի սպանության մեջ։ Ventura County շերիֆի գրասենյակի դատախազության և հետաքննությունների դաշնային բյուրոյի համատեղ գործողության արդյունքում Սան Բերնարդինոյի 55-ամյա բնակիչ Kevin Ray James-ը ձերբակալվել է ավելի քան 2 տասնամյակ անց։ 1997 թվականի ապրիլի 28-ին բամբորական հագուստներով 2 տղամարդի կողոպուտ էին իրականացրել։ Գանձապահին ձեռնաշղթաներ հագցնելով կողոպտիչներից մեկը կրակել էր նրա ծոցրակին։ Կամարիոյի 39-ամյա բնակչուհին տեղում մահացել էր, իսկ ճարագործները փախուստի էին դիմել։ Վերջին տարիներին քննիչները կարողացել են DNA-ի նմուշների փորձակնություն իրականացնել և պարզել են մարդասպանի ինքնությունը։ Իլան Մասկը մտադիր է Թեքսասի մայրաքաղաք Աստինի մոտ կառուցել սեփական ուտոպիա քաղաքը։ Wall Street Journal-ն հայտնում է, որ հողատերերի և անշարժ գույքի գործակալների հետ հանդիպումների ժամանակ Մասկը նկարագրել է սեփական քաղաքը հիմնելու գաղափարը, որպես Colorado գետի երկայնքով տեղակայված Թեքսասյան ուտոպիայի ստեղծում, որտեղ կարող են ապրել և աշխատել իր ընկերությունների աշխատակիցները։ Քաղաքը, որը Մասկը ցանկանում է անվանել Snellbrook, հարում է Boring և SpaceX ընկերությունների կառուցվող ձեռնարկություններին։ Բացի այդ, արդեն կառուցվել են մոդուլային տներ, լողավազան, բացօթյա մարզահրապարակ և մարզասրահ։ Թեքսաս նահանգի օրենսդրության համաձայն Մասկի քաղաքում պետք է բնակվի առնվազն 201 մարդ, որից հետո հնարավոր կլինի քաղաքի գրանցման համար հայտ ներկայացնել։ Զապարոժիայի ատոմային էլեկտրակայանում ստեղծվել է ծայրահեղ վտանգավոր իրավիճակ։ Դիտենք Դավիթ Ղուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Կիևում լայնածավալ ավիահարվածի ժամանակ մի քանի շրջաններում այսօր առավոտյան պայթյուններ են որոտացել, կան զոհեր։ Ականատեսների հաղորդումներից հետո քաղաքապետ Վիտալի Կլիչկոն հայտնել է նոր պայթյունի մասին Ուկրաինայի մայրաքաղաքի Սվյատոշինսկի թաղամասում։ Նա նաև ասել է, որ մեքենաներ են այրվել բնակելի շենքերից մեկի բակում և հիշեցրել, որ Կիևում օդային տագնապը շարունակվում է։ Հաջորդ գրառման մեջ Կլիչկոն հայտնել է 2 զոհի մասին։ Ուկրաինական լրատվամիջոցները գրում են, որ նախնական տեղեկություններով օգտագործվել են նաև բալիստիկ հրթիռներ։ Կիևի շրջանային ռազմական վարչակազմի տվյալներով վտանգը դեռ պահպանվում է։ Իշխանությունները քաղաքացիներին խնդրում են չլքել անվտանգ վայրերը, հակաօդային պաշտպանությունն աշխատում է։ Ուկրաինայում գիշերը օդային տագնապ է հայտարարվել, պայթյուններ են լսվել մի շարք շրջաններում։ Օդեսայի մարզում հայտնել են, որ հարվածներ են հասցվել էներգետիկ ենթակառուցվածքների օբյեկտներին։ Էներգոատոմի վկայությամբ հրթիռակոծության պատճառով Զապորոժիայի ատոմակայանը լիովին հոսանքազրկվել է և անցել անջատման ռեժիմի։ Էլեկտրաէներգիայի վթարային անջատումների պատճառով Կիևի սպառողների 40%-ը մնացել է առանց ջերուցման։ Խարկովում քաղաքի և շրջանի վրա մոտ 15 հարված է եղել։ Զոհերի և վնասի չափի մասին տեղեկությունը ճշտվում է։ Ռուս-ուկրաինական պատերազմի էպիկենտրոնում հայտնված Զապորոժիայի ատոմային էլեկտրակայանում ստեղծվել է ծայրահեղ վտանգավոր իրավիճակ։ Ատոմակայանը զրկվել է հոսանքի արտաքին սնուցումից և իր կարևոր սարքավորումների և նախևառաջ միջուկային ռեակտորների անվտանգությունը պահպանում է դիզելային գեներատորների արտադրած էլեկտրականությամբ։ Այն անհրաժեշտ է սարքավորումների և միջուկային վառելիքի հովացման համար։ Եթե ջերմությունը երկար ժամանակով գերազանցի սահմանված նորմերը, ապա կառաջանա պայթյունի վտանգ, իսկ դա իր հերթին աննկարագրելի ծանր հետևանքներ կունենա Եվրոպայի և գուցե ամբողջ աշխարհի համար։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ռազմական հանցագործություն է անվանել լույսինք շաբթի գիշերը Ռուսաստանի կողմից Ուկրաինայի հրթիռակոծությունը։ Այսօր խոսեցի Վլադիմիր Զելենսկու հետ, անցած գիշեր Ուկրաինային հասցված անկանոն հրթիռային հարվածներից հետո Ռուսաստանի կանխամտածված հարվածը խաղաղ բնակչությանը և էլեկտրացանցին ռազմական հանցագործություն է։ Սա ամրապնդում է մեր ընդհանուր հանձնառությունը շարունակել Ուկրաինայի բարեփոխումները նրա եվրոպական ճանապարհին, գրել է ֆոն դեր Լայենը։ Ավելի վաղ Ուկրաինայի հերթական հրթիռակոծումը դատապարտել էին Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը, Սպիտակ տան ներկայացուցիչները և ՄԱԿ-ի ատոմային էներգիայի միջազգային գործակալության ղեկավարը։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան և Facebook-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։
Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ եւ դժվարանում եք ծամել։ Դիմեք Alpha One Dental 818-455000։ Իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաեւ գեղեցիկ ատամնաշար ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով։ 818-455000։ Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ եւ հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455000։ Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Tamara Պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Tamara Պաղպաղակ, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Tamara, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Այսօր երեկոյան ժամը 7:10-ից 7:40 ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինուժի ստորաբաժանումները շփման գծի հյուսիսային ուղությամբ խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զենքեր։ Տեղեկությունը հայտնում է Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Հրադադարի խախտման հետևանքով հայկական կողմից տուժածներ չկան, ասվում է հաղորդագրության մեջ։ Նշվում է, որ հրադադարի խախտման մասին հաղորդվել է ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Ներկայում իրավիճակը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Ավելի ուշ Ադրբեջանը կրկին դադարեցրել է գազի մատակարարումը Արցախ։ Երևանի փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանը ձերբակալվել է, նույն վարույթի շրջանակում ձերբակալվել է եւս 10 անձ։ Գևորգ Սիմոնյանը 2020-ից 22 թվականների ընթացքում, զբաղեցնելով առողջապահության նախարարի տեղակալի պաշտոնը, COVID-19-ի ախտորոշման եւ բուժման դիմաց պետական բյուջեից փոխհատուցում ստացող կազմակերպությունների ցանկում ներառել է նաեւ Medline Clinic ընկերությունը, որի տնօրենի հետ բարեկամական կապ է ունեցել, արդյունքում 119 միլիոն դրամ յուրացվել, առաջիկայում հնարավոր են նոր ձերբակալություններ եւս։ Սյունիքի մարզում ավտոբուսի վթարի դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պազմակնիշի ավտոբուսը Կապան համայնքի Ուխտավայր բնակավայրից Ուխտավայրի դպրոցի աշակերտներին եւ ուսուցչական խմբի անդամներին Կապան քաղաք տեղափոխելիս դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ Առաջադձոր բնակավայրի կամրջի մոտ գլորվել Աճանան գետը։ Հիվանդանոցը տեղափոխվել 23 մարդ, որոնցից 14-ը աշակերտներ, իսկ ուսուցչուհիներից մեկը մահացել է։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցներ դեպքի հանգամանքները, այդ թվում տրանսպորտային միջոցի տեխնիկական վիճակը, երթևեկելի գոտուց դուրս գալու պատճառները պարզելու ուղղությամբ։ Հայաստանը հրաժարվում է ՀԱՊԿ-ի ռազմաքաղաքական դաշինքում գլխավոր քարտուղարի տեղակալի իր պաշտոնից։
Ամիսներ շարունակ հապկի հասցեին հնչող դժգոհություններից հետո Հայաստանը հրաժարվում է ռազմաքաղաքական դաշինքում գլխավոր քարտուղարի տեղակալի իր քվոտայից։ Պաշտոնական Երևանը կառույցին արդեն տեղեկացրել է այս մասին։ Արտգործնախարարության խոսնակ Վահան Հունանյանը, սակայն, Ազատության հետ զրույցում այս որոշման պատճառներից խոսել չցանկացավ։ Հայաստանը բազմիցս է արտահայտել իր դժգոհությունը հապկից։ Երևանը կառույցից պահանջում էր դատապարտել անցած տարի ադրբեջանական ներխուժումը Հայաստանի ինքնիշխան տարածք, բայց պահանջն այդպես էլ անկատար մնաց։ Հունվարին էլ Երևանը չեղարկեց Հայաստանում նախատեսված ՀԱՊԿ զորավարժությունները, վարչապետ Փաշինյանը պարզաբանեց, կառույցից դեռ հստակ գնահատականների են սպասում հասկանալու, որն է դաշինքի պատասխանատվության գոտին։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալի քվոտայից հրաժարվելը դիտարկում է Մոսկվայի առաջնորդած դաշինքի և Երևանի հարաբերությունների կոնտեքստում։ Քաղաքական ուղերձ չեմ, կարծում եմ այն գործընթացները, որ ընթանում են Հայաստանի և ՀԱՊԿ-ի միջև, ամբողջովին տեղավորվում են այդ տրամաբանության մեջ։ Ադրբեջանի ագրեսիան դատապարտող քաղաքական գնահատականի բացակայության պայմաններում Հայաստանը անցած տարի մերժեց ՀԱՊԿ դիտորդների տեղակայման առաջարկը Ադրբեջանի հետ սահմանին։ Արդյոք սա դաշինքից դուրս գալու միտված քայլ է։ Արմեն Գրիգորյանը ուղիղ պատասխան չի տալիս, կրկնում է վարչապետի դիտարկումը, թե խնդիրն այն չէ, որ Հայաստանը կարող է լքել ՀԱՊԿ-ը, այլ այն, որ կառույցը կարող է հեռանալ Հայաստանից։ ՀԱՊԿ-ը չի ճանաչում Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանը, փորձում է օգտագործել Բաքվի փաստարկները և մեզ համոզել, որ այնտեղ սահման չկա։ Մինչդեռ այնտեղ կա սահման։ Իդեպ ալմաաթային հռչակագիրը երբեմն փորձում են մեր դեմ օգտագործել նույնիսկ մեր գործընկերները, բայց կարող են ալմաաթայի հռչակագրով ասել, որ այդ հռչակագրով հայտարարվել է, որ ադմինիստրատիվ սահմանները Հայաստանի և Ադրբեջանի միջև ճանաչվում են որպես միջպետական սահման։ Մենք ճանաչում ենք այդ միջպետական սահմանը։ Ալմաաթայի հռչակագրի նշումը Պրահայում մեծ հնարավորություն է տալիս ճանաչելու այդ սահմանը, և մենք գալիս ենք պաշտպանելու այդ սահմանը։ Մինչդեռ չեն օգտագործում, օգտագործում են Բաքվի արգումենտները։ Քաղաքական կամքի հարց է, շեշտում է Գրիգորյանը։ Եթե ՀԱՊԿ-ում ցանկանան օգնել Հայաստանին, բոլոր միջոցները կօգտագործեն և դրա համար հիմնավորումներ կգտնեն։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում, երբ որ Հայաստանը օգնության էր դիմում, ասում էին, որ դա ՀԱՊԿ պատասխանատվության գոտի չէ, Հայաստանի Հանրապետության տարածք չէ, դրա համար չեն օգնում։ 2021-22 թվականին մենք դիմել ենք, որպեսզի օգնեն Հայաստանի Հանրապետության հենց սուվերեն տարածքը պաշտպանելու, և ստացել ենք 0 աջակցություն։ Նույնիսկ որոշ բաներում Ադրբեջանի նարատիվների օգտագործում, որ ոչ միայն աջակցություն չէ, այլ նաև հակառակորդին աջակցություն է։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի խոսնակ Դմիտրի Պեսկովն այսօր ասել է, որ Կրեմլը բացասաբար է վերաբերվում որոշ ռուսաստանցիների առանձին մեդիա մենեջերների կամ օրենսդիրների մուտքը արգելելու Հայաստանի որոշումներին։ Անկեղծ, մենք դրան բացասաբար ենք վերաբերվում։ Հայաստանը մեր մեծ բարեկամն է, դաշնակիցը և ռազմավարական գործընկերը, և իհարկե երկկողմ հարաբերությունների մակարդակն ու բնույթը մեզ պարտադրում է պաշտպանել մեր երկկողմ հարաբերությունները նման դեպքերից, ասել է Պեսկովը։ Օրեր առաջ Հայաստան մուտքն արգելվել էր տխրահռչակ Արամ Գաբրելյանովի համար, ավելի վաղ էլ անցանկալի անձ էին ճանաչվել Մարգարիտա Սիմոնյանը և Կոնստանտին Զաթուլինը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը պաշտոնապես վավերացրեց նախագահական և խորհրդարանական ընտրությունները հունիսի 18-ի փոխարեն 1 ամիս շուտ մայիսի 14-ին անցկացնելու որոշումը։ Մեր ժողովուրդը մայիսի 14-ին կընտրի իր նախագահին, և խորհրդարանը հայտարարել է Էրդողանը հրամանագիրը ստորագրելուց հետո։ Վերլուծաբանները գալիք ընտրությունները համարում են Էրդողանի 20-ամյա կառավարման ամենաբարդ քննությունը։ Նախորդային ընդդիմադիր 6 կուսակցությունների դաշինքը նախագահության թեկնածու է առաջադրել ժողովրդահանրապետական կուսակցության ղեկավար Քեմալ Քլիչդարողլուին։ Ենթադրվում է, որ պայքարը շատ լարված և անկանխատեսելի կլինի, քանի որ Էրդողանը զիջում է Քլիչդարողլուին իր վարկանիշով։ Վրացական ընդդիմությունը պահանջում է գործող իշխանության հրաժարականը։ Իրադարձությունների դրամատիկ շրջադարձի արդյունքում Վրաստանի խորհրդարանում այսօր երկրորդ ընթերցմամբ տապալվեց օտար երկրագործակալների մասին վիճահարույց օրենսդրական նախաձեռնությունը։ Օրենսդիր մարմնի կանոնակարգ օրենքի պահանջով երկրորդ անգամ քվեարկության դրված օրենսդրական նախաձեռնությունը կողմ է քվեարկել միայն 1 պատգամավոր, ըստ վրացական մամուլի իշխող ուժի ներկայացուցիչ Դմիտրի Սամխարաձեն, դեմ 35-ը ընդդիմադիր խմբակցություններից։ Իշխող մեծամասնությունը քվեարկությանը չի մասնակցել։
մասնակցել։ Այսպիսով իշխանական պատգամավորների խմբակցությանը մաս կազմող ժողովրդի ուժը շարժման ներկայացուցիչների հեղինակած օրինագծի ընդունումը պաշտոնապես տապալվեց։ Խորհրդարանի շենքի մոտ իրադարձությունը տոնող ցուցարարներից մեկը Reuters-ի հետ զրույցում ասել է, իր կյանքի ամենաերջանիկ պահն է, հավելելով, թեև գիտի, վրացիները Եվրամիության անդամ դառնալու համար դեռ երկար ճանապարհ ունեն անցնելու։ Մենք արևմտյան ապագա ենք ուզում և երբեք չենք վերադառնա ԽՍՀՄ, որը մեր ընտրությունը չէ։ Ռուս օրենսդիրների և Վրաստանի եվրոպացի գործընկերների արձագանքների ապշեցուցիչ տարբերությունը խոսում է այն մասին, թե որտեղ պիտի լինի Վրաստանի ապագան։ Մեր ապագան Եվրոպան է և ոչինչ չի կարող դրան խանգարել, ասել է մեկ այլ ցուցարար։ Վրացական երազանքը, որը շապատներ շարունակ կտրուկ հակադարձում էր օրենքի քննադատներին, ի վերջո ստիպված եղավ ետքայլանել 2 օր անընդմեջ շարունակված բողոքի զանգվածային ակցիաներից հետո։ Քննադատները նախաձեռնությունը համեմատում են ռուսաստանյան օրենքի հետ, որը Պուտինի վարչակազմը որպես մահակ է օգտագործել լրագրողների, ակտիվիստների, իրավապաշտպանների դեմ։ Վրաստանի նախկին նախագահ Գյորգի Մարգելաշվիլին շեշտել է, օրենքի հակառակորդներին օգնել է իրավիճակը ճիշտ ընկալել հենց ռուսաստանյան փորձի շնորհիվ։ Մենք հստակ գիտենք, ինչպես է այդ ամենը տեղի ունեցել Պուտինյան Ռուսաստանում։ Երիտասարդ սերունդը Վրաստանում հասկացավ, որ երկիրը քաղաքական կուրս է փոխում, ասել է Մարգելաշվիլին։ Տապալված օրենսդրական նախաձեռնության համաձայն արտասահմանյան ազդեցության գործակալներ պետք է համարվեին իրավաբանական անձինք և լրատվամիջոցները, որոնց եկամտի ավելի քան 20% նոտար երկրաֆինանսավորումն է ապահովում։ Օրենքի հեղինակները պնդում էին, թե որպես հիմք են վերցրել Միացյալ Նահանգներում մինչ օրս գործող օրենքը, ընդ որում շեշտում են, վրացական տարբերակը շատ ավելի մեղմ է։ Ընդդիմախոսները, սակայն, հայտարարում են, վրաց պատգամավորները ռուսաստանյան տխրահրչակ օրենքից են արտագրել։ Աղմկահարույց նախաձեռնության դեմ փողոց դուրս եկած ցուցարարներին անցած օրերին ոստիկանությունը ջրցաններով, արցունքաբեր գազով և այլ հատուկ միջոցներով էր դիմավորել։ Ցույցերի ընթացքում բերման էր ենթարկվել ավելի քան 130 մարդ, բոլորին արդեն ազատել են։ Ընդդիմությունը, սակայն, չի ընկրկելու, այժմ էլ պահանջում են գործող իշխանության հրաժարականը։ Առնվազն 7 մարդ է զոհվել, 24-ը վիրավորվել Համբուրգի Եհովայի վկաներկրոնական կազմակերպության տեղական կենտրոնում տեղի ունեցած հրաձգության հետևանքով։ Միջադեպը տեղի ունեցել քաղաքի Ալստերդորֆի շրջանում իրավապահ մարմինները հորդորել են խուսափել դեպքի վայրից և դուրս չգալ մոտակա փողոցների տներից։ Վիրավորներից 7-ի վիճակը գնահատվում է ծանր։ Հարձակվողի դրդապատճառները և միջադեպի հանգամանքները առայժմ հայտնի չեն։ Համբուրգի ոստիկանությունը կարծում է, որ Եհովայի վկաների կենտրոնում կրակողը ինքնասպան է եղել, երբ ոստիկանները մտել են շենք, վերևի հարկերում լսել են կրակոց։ Ավելի ուշ այնտեղ հայտնաբերվել է ենթադրյալ հանցագործի մարմինը, այդուհանդերձ այս տեղեկությունը դեռ պաշտոնապես չի հաստատվել։ Հետաքննությունը շարունակվում է։ Չինաստանի ղեկավար Սի Ցինպինը համազգային ժողովրդական 14-րդ կոնգրեսում 3-րդ անգամ 5 տարով միաձայն ընտրվել է նախագահ և կոմունիստական կուսակցության կենտրոնական զինվորական հանձնաժողովի նախագահ։ Չինաստանի խորհրդանի համագումարին մասնակցել են մոտ 3000 պատգամավորներ։ Սի Ցինպինից զատ երկրի ղեկավարի պաշտոնում որևէ ուրիշ թեկնածու չի առաջադրվել։ 1982 թվականին ընդունվել է Չինաստանի Սահմանադրության դրամշակումը, որով նախագահի պաշտոնավարումը սահմանափակվել է առավելագույնը 2 հնգամյա ժամկետով։ 2018 թվականին այդ պահանջը չեղարկվել է։ 3-րդ անգամ ընտրելով Չինաստանի ղեկավար Սի Ցինպինը դարձել է արդիական պատմության ընթացքում 2-րդ ամենահզոր առաջնորդը պետության հիմնադիր Մաո Ցեդունից հետո։ BBC-ն անդրադարձել է հայ ռազմագերիների խնդրին, հայ գերիներն Ադրբեջանում ահաբեկիչներ, պատանդներ, թե սակարկությունների առարկա։ Բաքվում անազատության մեջ են մնում տասնյակ հայ ռազմագերիներ, որոնց Ադրբեջանն անվանում է ահաբեկիչներ և չի շտապում հանձնել Հայաստանին։ BBC-ի ռուսական ծառայությունը անդրադարձել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին, նշելով, որ նրանք սակարկության առարկա են դարձել փակուղի մտած բանակցություններում։ Հայ գերիներն Ադրբեջանում ահաբեկիչներ, պատանդներ, թե սակարկությունների առարկա, այսպես է վերնագրված պարբերականի ծավալուն հոդվածը։ Այն հիշեցնում է, որ 2021 թվականի ամռանը Բաքվի
դատարանը 13 հայ ռազմագերիների դատապարտեց 6 տարվա ազատազրկման, մեղադրելով ահաբեկչության, զենքի ապօրինի պահման և կրման, սահմանի ապօրինի հատման, ինչպես նաև զինված կազմավորումներ ստեղծելու մեջ։ Գործակալությունը շեշտում է, որ հայ զինվորականներին շրջապատել և ձերբակալել են Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ավարտից հետո։ Պարբերականը նշում է, որ այդ ժամանակ պարզ չէր, թե ում վերահսկողության տակ է գտնվում հին թաղեր գյուղը, և մանրամասնորեն ներկայացնում է հայ զինվորների գերի ընկնելու հանգամանքները։ Հոդվածի հեղինակը նաև զրուցել է Ադրբեջանում դատապարտված գերիներից մեկի, Մանուկ Մարտոյանի ընտանիքի անդամների հետ, Հայաստանի մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանի և փաստաբան Միեդում ռազմագերիների հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանի հետ։ Բաքուն պնդում է, թե Ադրբեջանում կալանավորված է 33 հայ ռազմագերի, սակայն ըստ Արման Թաթոյանի, այս թիվն իրականությանը չի համապատասխանում։ Սիրանուշ Սահակյանն իր հերթին նշել է, որ 33 ռազմագերիներից զատ Ադրբեջանում կարող է լինել ևս 80 գերի։ BBC-ն նշում է, որ ադրբեջանական իրավապաշտպանների խոսքով զինվորականների դատավարություններն անցկացվել իրավական նորմերի խախտումներով։ Դատավարություններն ընթանում էին հապճեպ, առանց գործի մեջ խորամուխ լինելու։ Չէ՞ որ բոլորն էլ հասկանում էին, որ վաղն այդ մարդիկ դառնալու են փոխանակման և սակարկության առարկա հայկական կողմի հետ, կամ ամերիկյան, կամ նույնիսկ սիրիական, քանի որ այնտեղ կա Սիրիայի երկու քաղաքացի, նշում է ադրբեջանցի իրավապաշտպան Արիֆ Յունուսը։ Փորձագետները նշում են, որ Ադրբեջանին գերիները հարկավոր են տարբեր քաղաքական ժեստերի համար։ Օրինակ, երբ տարածաշրջան եկավ պետքարտուղարի ներկայացուցիչը, Ադրբեջանի իշխանությունները Հայաստանին հանձնեցին 15 գերու։ Հեղինակը նաև նշում է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումը բախվում է Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների պաշտպանության խնդրին։ Հայերը վախենում են իրենց անվտանգության համար, քանի որ Ադրբեջանի իշխանություններն աջակցում են երկրում հայաճաճությանը։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկու շաբթի մեր սովորական ժամին։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան և Facebook-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։